Հայաստանի կառավարությունը չի շտապում վերացնել 2020 թվականին ձևավորված մենաշնորհը եւ դադարեցնել QR կոդերի ազգային օպերատորի ԻՄԱՐԿ ընկերության լիազորությունները։ Հիշեցնենք, որ Factor TV-ին հետաքննության արդյունքում պարզել էր, որ 44-օրյա պատերազմի ընթացքում սկիզբ է դրվել մի գործընթացի, որը հանգեցրել է նոր մենաշնորհի ձևավորման եւ այդ մենաշնորհատեր ընկերության սեփականատերը ՊԵԿ նախկին փոխնախագահ Միքայել Փաշայանն է։ Մեր հետաքննությունից հետո հարուցվել է քրեական վարույթ, որը դեռ շարունակվում է։ ՊԵԿ նախագահ Էդուարդ Հակոբյանը Factor TV-ի հետ զրույցում վստահեցնում է, հետևում են իրավապահների քննությանը։ Քննություն է իրականացվում, քննության արդյունքներում կպարզվեն, թե արդյոք այդտեղ եղել են օրինակ պաշտոնական դիրքի չարաշահումներ կամ արդյոք ինչ-որ մարդը միտումնավոր ինչ-որ գործողություններ արել, որպեսզի հետագայում ինքը շարունակի լինել դրա սեփականատերը կամ լինի այդ բիզնեսում, այդ հանգամանքները կուսումնասիրվեն համապատասխան մարմինների կողմից եւ կպարզվեն։ Բայց այն որ այո, ճիշտ է, օբյեկտիվորեն հարցեր են ծագում, թե ինչու դա այդպես տեղի ունեցավ, միանշանակ մեր մոտ էլ են ծագում եւ մենք սպասում ենք այդ քննության արդյունքներին, տեսնենք ինչ է տեղի ունենում։ Մինչ քրեական վարույթն ավարտվի, մինչ դրա արդյունքներով գործն ուղարկվի դատարան, մինչ դատարանը որոշում կայացնի, ազգային օպերատորը շարունակում է QR կոդեր վաճառել եւ հսկայական շահույթ ստանալ։ 5 միլիարդ 130 միլիոն դրամ։ Պետությունը 2024 թվականին ահա այսքան է վճարել դրոշմապիտակների համար։ Տնտեսվարողներին տրամադրվել է 1 միլիարդ 357 միլիոն հատ դրոշմապիտակ։ 2025-ից ավելի շատ ապրանքներ են ենթակա դրոշմավորման, այսինքն ավելի շատ QR կոդեր են անհրաժեշտ։ Վճարողն էլ արդեն ոչ թե պետությունն է, այլ գործարարը։ Ապրանքների ցանկը, որոնք ենթակա են պարտադիր QR կոդերով դրոշմավորման, կառավարությունը ընդլայնում է։ Դա բերում է նրան, որ ավելի շատ թվով մասնակիցներ են մասնակցում այս QR կոդերի, հետևաբար ավելի շատ շահույթ է գեներացվում, այսինքն ավելի շատ կոպիտ ասած sense պետպատվեր է ունենում, այսինքն պետության ջանքերով մեծանում է եկամուտները, հետևաբար շահույթները իմար կազմակերպության, այսինքն մենաշնորհային դիրքում մի կողմից էլ կառավարությունն է օգտվում։ ՊԵԿ նախագահն ասում է, իրենց խնդիրն ապրանքների հետագծելիության համակարգի կայացումն է։ Կան դեռ խնդիրներ այն տեսանկյունից, որ համակարգը դեռ կայացած չի ու դրա հետևանքով պետք է օրինակ հունվարի 1-ից բոլոր ապրանքները մտնեին այդ համակարգ։ Եթե նկատել եք, հիմա մեր մոտեցումը փոխվել է մեր քաղաքականությունում։ Մենք ինչ ենք արել, ասել ենք մոտ 20 ապրանքախմբեր են, այս պահի դրությամբ 10-ը մտած է այդ համակարգ, մնացածի մասով որոշում կայացրեցինք փուլային տրամաբանությամբ, ավելին այսօր էլ ընդունվեց որոշում, որտեղ մարտի, հունիսի 1-ի եւ սեպտեմբերի 1-ի ժամկետով ապրանքները տեղափոխվում են հունվարի 1, այսինքն մենք պետությունը որոշեց փուլային մոտենալ այս հարցին։ Հիմա այս ընթացքում մենք ակտիվ քննարկումներ ենք իրականացնում մի քանի ուղղություններով, մեկը որ այդ հետագծելիության համակարգը կայանա։ Ուշագրավ է, որ փաստացի մենաշնորհ ունեցող ազգային օպերատոր ընկերությունը գրեթե չի վերահսկվում, չի ներկայացնում աուդիտի արդյունքներ, հաշվետվություններ։ Factor TV-ին իմարկից գրավոր հարցմամբ հետաքրքրվել էր։ Հաշվետվություններ հրապարակում են, որտեղ կարելի է ծանոթանալ դրանց, սակայն ստացել էինք ընկերության տնօրեն Հովհաննես Հովհաննիսյանի բացասական պատասխանը։ ԻՄԱՐԿ ՍՊԸ-ն պարտավորություն չի կրում տարեկան ֆինանսական հաշվետվություններ հրապարակելու մասով։ ՊԵԿ-ը վստահեցնում է, տնտեսվարողների տվյալների գաղտնիությունն ապահովված է, գերատեսչությունն ունի բոլոր լիազորությունները վերահսկելու օպերատորի կողմից տիրապետվող տեղեկատվության չափը, այդ թվում կազմակերպության հասանելիությունը առևտրային տվյալներին։ Տվյալները մեր վերահսկողության ներքո է եւ պայմանագրով հստակ կա, որ անվտանգ են եւ պետությունը իրավունք ունի ցանկացած դեպքում, երբ որ տվյալը այլ նպատակով կօգտագործի միջամտի։ Հարկ վճարողների պաշտպանություն կազմակերպության նախագահը համամիտ չէ ՊԵԿ նախագահի հետ։ Ըստ նրա, տնտեսվարողների տվյալների գաղտնիությունը կապահովվեր, եթե այդ օպերատորի գործառույթներն իրականացներ պետական կառույցը։ Պետությունը ստացվում է վստահել է մի մասնավոր ընկերության ամբողջ Հայաստանի Հանրապետությունում որոշ տեսակի ապրանքների, որը այդ ցանկում ներառված է, ամբողջ շրջանության վերաբերյալ տեղեկատվությունը, ով ումից ինչ գնեց, ինչքանով գնեց եւ այլն։ Իմ կարծիքով սա առևտրային գաղտնիք է եւ ես շատ թերահավատորեն եմ մոտենում, որ այս տեղեկատվությունը հասանելի չի լինի այլ
մրցակիցների։ Մինչ կառավարությունը կորոշի, արդյոք ՊԵԿ նախկին նախագահին պատկանող ազգային օպերատորը պետք է շարունակի գործունեությունը, թե ոչ, Հայաստանի տնտեսվարողները QR կոդերի համար կրկնակի ավելի են վճարում, քան օրինակ Բելառուսում։